Եվ այս խուճապի մատնված շուկայի մեջ մենք ձեզ առաջարկում ենք մեր հաճախորդների համար է սա, եթե մեզանից տուն գնեք եւ մեր լիստինգներից, որից է մեկի վրա օֆեր եք ուզում դնեք, մենք առաջարկում ենք 20% down-ով լոներ մանրամասնությունների համար, կարող եք հեռաձայնել հաղորդումից հետո եւ կբացատրենք ինչպես է. No income documentation loan է այն, 30 տարի ֆիքսված, մինիմում loan amount-ը 220,000 է եւ maximum-ը 729,000. Եթե դուք այդ guideline-ների մեջ եք, խնդրում եմ հեռաձայնեք եւ կփորձենք օգնել, եւ FICO score-ն էլ իմիջիայլոց պետք է լինի 620 եւ ավելի։ Income, no income documentation-ը բացատրեմ ինչ է, որ ոչ մի tax return-ների կարիք չունեք ցույց տալու, բայց պետք է աշխատանք ունենաք անպայման, եւ այդ աշխատանքի պաշտոնը եւ ձեր գումարը, ինչ որ պետք է ստանաք, որ ձեզ որակավորի loan վերցնելու, պետք է համեմատի դա։ Եթե 50-60,000 եք աշխատում, ձեր պաշտոնը պետք է այդ 50-60,000-ի հետ կարողանա համընկնի։ Այսօր իհարկե ինչպես լիստինգները տեսակ, մենք լիստինգներ ունենք մոտ 160-ից ավելի, եթե շուկայի մեջ եք, անպայման հեռաձայնեք, կփորձենք օգնել ձեզ, եւ եթե տանտեր եք եւ որոշել եք, որ ասենք ձեր տունը վաճառել եւ ուրիշ տուն գնել, հիմա ճիշտ ժամանակն է, ինչպես տեսնում եք, Fannie Mae-ի guideline-ները սեղմվում են ավելի, դուք որպես տանտեր ձեր տունը շուկա դնելուց մենակ ծախելը չի, եւ պետք է դուք էլ qualify լինեք, որակավորվեք loan-ի համար, որ նոր տուն գնելու։ Ինչպես այս VOE program-ը դադարացրեցին, իմ կարծիքով երբ որ կոնգրեսը սկսի այս օրենքները անցկացնել, ավելի պետք է սեղմվի այս Fannie Mae-ի եւ Freddie Mac-ի guideline-ները, եւ ավելի պետք է դժվարանա loan-երը loan-եր վերցնել, եւ եթե դժվարանա, օրինակ առաջարկներից մեկը այն է, որ եթե բանկերը այսօր որակավորում են տունը առնողին եւ նա Fannie Mae-ի guideline-ների մեջ չի որակավորվում, առաջարկներից մեկը այն է, որ այդ բանկը, ով որ ձեզ պետք է պարտք տա, այդ 20% կամ 30% down-ի դեպքում 5%-ը այդ պարտքի վերցնեն եւ իրենց գրքերի մեջ դնեն, եւ դա ավելի կսեղմեցվի այս lending guideline-ները, եւ բանկերը ծախսերը ավելի կշատանան, եւ տոկոսներն էլ կբարձրանա, որովհետեւ ոչ մի բանկ, իրենք ընդհանրապես սովոր չեն իրենց գրպանից այդ փողը տալու, իհարկե առաջնահերթ իրենք այդ դրամը տալիս են, բայց հետո շուր են գալիս եւ Fannie Mae-ին տալով այդ թղթերը, այդ փաթեթը, որ դուք ստորագրել եք government-ից, պետությունից այդ գումարը ետ են վերցնում, որպեսզի կարողանան այդ գումարը շրջանառության մեջ դնեն։ Իհարկե այս ամեն ինչը դեռ հաստատված չէ, բայց ամեն այս հարցերը դրված են կոնգրեսում, եւ ռիելթորները փորձում են կոնգրեսի հետ աշխատեն, որպեսզի կարողանան այս հարցերը օգնեմ, որպեսզի ավելի ճիշտ ձևի կատարվի եւ ոչ մի շակի մեջ չդրվի ոչ մի տանտիրոջ կամ տան առնողին։ Իհարկե մենք, ինչպես ասացի, առաջարկում ենք gift certificate, անցած հաղորդմանը ասացի, որ gift certificate ունենք ձեզ համար, եթե մեզանից տուն եք գնում եւ կամ ծախում, մենք սիրով ձեզ կտրամադրենք այդ գումարի 1%-ը մինչև $5,000, եթե իհարկե տուն եք վաճառում, մտածում եք վաճառելու եւ մեզ օգտագործեք, մենք ձեզ սիրով այս gift certificate-ը կտանք, եւ թեկուզ կարող եք այս գումարը օգտագործել ինչի համար որ ուզում եք, եւ այս կրեդիտը ձեզ կտրվի escrow-ի
միջոցով։ Իսկ որպես առնողներ, իհարկե նույն ձևի դուք այս 5000-ը կարող եք ստանալ, մինչև 5000 գումարը կարող եք ստանալ, երբ որ մեզանից տուն առնեք, էսկրոյի միջոցով ձեզ կհանձնվի եւ կարող եք օգտագործել ձեր լոնի ծախսերի դիմաց, որպեսզի մի քիչ ավելի հեշտ լինի տուն գնելը։ Մենք էլ մեր ձևի, մեր stimulus package-ն ենք ուզում տալ ձեզ որպես տանտերեր, որպեսզի կարողանաք այս կողմից եւ այն կողմից խնայեք ինչ որ հնարավոր է։ Իսկ ինչպես ասացի, 160-ատ listing, ավել listing ունենք մենք մեր օֆիսով, եւ եթե տուն եք մանգալի շուկայում, անպայման զանգեք 818-275-5115 հեռախոսահամարով, կամ կարող եք այցելել մեր website-ը housetohomelive.com, եւ այնտեղ կարող եք փնտրել ձեր ուզած շուկայի մեջ ձեր ուզած տունը, եւ կարող եք նույն տները տեսնել, այնինչ որ agent-ներն են տեսնում, այնինչ որ ես եմ տեսնում, եւ եթե հարցեր ունեք, անպայման հրաձայնեք։ Իսկ հիմա ուզում եմ խոսել short sell-ի մասին։ Եթե դուք ձեր ամսե վճարները չեք վճարել եւ ձեր տունը այսօր արժի ավելի քիչ, քան ձեր պարտքը, անպայման foreclosure process-ը սկսած է եւ դուք չեք կարող վաճառել այդ տունը եւ դուրս գալ այդ պարտքից, մենք կատարում ենք short sell շատ հարմար ձևի եւ առանց մտահոգության կարող եք վստահել մեզ, որովհետեւ մենք ունենք cash investor-ներ, որ լոնի կարիք չունեն այդ մարտիկ, եւ սա ձեզ ապահովում է, որ երբ որ escrow-ն բացվեց, անպայման կփակենք ձեզ համար, եւ եթե դուք ուզում եք վաճառել ձեր տունը, ես վստահեցնում եմ, եթե 60 օրում չվաճառենք, անպայման ես այդ գործարքը ձեզ համար կկատարեմ ձրի։ Այդքան վստահ ենք մեր ուժերի վրա, եւ ինչպես ասացի, այս cash investor-ները, ովքեր որ պատրաստ են առնել ձեր տները, սա ձեզ պետք է վստահեցնի, որ կարևորը նա է, որ foreclosure չգնա ձեր կրեդիտի վրա, որովհետեւ foreclosure-ը շատ ավելի երկար ժամանակ է քաշում, եւ դուք short sell կատարելով մի քանի տարվա ընթացքում, ընդամենը 2-3 տարվա ընթացքում կարող եք նորից տանտեր լինել։ Դե ինչպես անցած հաղորդմանը խորհուրդ տվեցի ձեզ, երբ որ association-ից, homeowners association-ից տուն եք առնում, եւ այդ տունը օրինակ condominium կամ townhouse ունի homeowners association, շատ զգուշ պետք է լինեք այդ association-ի մեջ մտնելուց առաջ, պետք է նայեք association-ի օրենքները, որ կոչվում է CCNRs, եւ պետք է ուշադրի լինեք այդ association-ի ֆինանսներին, ինչպիսի ֆինանսական վիճակում է association-ը, որովհետև երբ որ association-ը շատ foreclosure-ներ ունի իրենց այդ շենքերի մեջ, եւ short sell-եր ունի, որտեղ տան տերերը չեն վճարում իրենց association-ի ամսական վճարումները, դա սկսում է կամաց-կամաց սննկացնել homeowners association-ի ֆինանսական վիճակը, եւ դա իր հերթին, երբ որ ֆինանսավորման եք դիմում, ոչ թե միայն ձեր կողմից է այդ պետք է վերանայվի, այլ դա վերանայվում է անգամ բանկի կողմից, նրանք ուզում են իմանալ արդյոք այդ association-ը ֆինանսապես հզոր է թե ոչ, եւ ընդհանրապես նայում են, որ իրենց տարեկան հավաքված գումարի 10%-ը ունենան իրենց savings-ում, reserve-ը կոչվում։ Գներեք, եթե շուկայի մեջ եք եւ loan եք փնտրում եւ մեզանից տուն առնեք, ինչպես ասացի, կարող ենք ձեզ ապահովել 20% down-ով, 20% down-ով առանց որևէ documentation-ի, stated income-ը կոչվում, եւ այսօր բոլորը իհարկե գիտեն, որ 30% down-ով էլ stated income
լոն չես կարող այսօր վերցնել։ Եվ մեզ մոտ մեր հաճախորդների համար մենք առաջարկում ենք դա 20% down, no income documentation։ Գործի տեղ անպայման պետք է ունենաք եւ 4506 չի ուզում, prepayment penalty չկա այդ լոնի վրա, 30 տարվա fixed loan է դա։ Դե ինչ, բարեկամներ, մոտենում ենք մեր ավարտին, մեր հաղորդման ավարտին։ Ինչպես ասեցի, այցելեք մեզ մեր website-ը housetohomelive.com եւ կարող եք մեզ գրել housetohome@gmail.com եւ կարող եք հեռաձայնել թեկուզ ուղիղ եթերից հետո 818-275-5115 հեռախոսահամարով եւ շնորհակալություն, հուսով եմ եկող կիրակին նորից կհանդիպենք նույն ժամին։ Բարի գիշեր։